Եթերում հեքիաթի ժամն է։ Հովանես Թումանյան, Սուտասանը։ Լինում է չի լինում մի թագավոր։ Այս թագավորը իր երկրումը հայտնում է։ Ով էնպես Սուտասի, որ ես ասեմ Սուտ է, իմ թագավորության կեսը կտամ նրան։ Գալիս է մի հովիվ, ասում է. Թագավոր ապրած կենա, իմ հերը մի դագանակ ուներ, որ էստեղից մեկնում էր երկնքում աստղերը խառնում։ Կպատահի, պատասխանում է թագավորը, իմ պապն էլ մի չի բուխ ուներ, մի ծերը բերանին էր դնում, մյուս ծերը մեկնում, արեգակիցը վառում։ Ստախոսը գլուխը քորելով դուրս է գնում։ Գալիս է մի դրցակ, ասում եմ. Ներողություն, թագավոր, ես վաղ պիտի գայի, ուշացա։ Երեք շատ անձրև եկավ, կայցակները տրաքեցին, երկինքը պատրվեց, գնացել էի կարկատելու։ Հա, լավ ես արել, ասում է թագավորը, բայց լավ չէ իր կարկատել, ես առավոտ էլ մի քիչ անձրև թափվեց։ Սա էլ է դուրս գնում, ներս է մտնում մի աղքատ գյուղացի կոտը կրնատակին։ Դու ինչ ես ուզում, այ մարդ, հարցնում է թագավորը։ Ինձ մի կոտ ոսկի ես պարտ, եկել եմ տանեմ։ Մի կոտ ոսկի, զարմանում է թագավորը, Սուտ ես ասում, ես քեզ ոսկի չեմ պարտ։ Թե որ Սուտ եմ ասում, թագավորությանդ կեսը տուր։ Չէ, չէ, ճշմարիտ ես ասում, խոսքը փոխում է թագավորը։ Ճշմարիտ եմ ասում, մի կոտ ոսկին տուր։ Եթերում հեքիաթի ժամն էր, կարդացին Նաիդա Ներսիսյանը և Սարգիս Նաջարյանը։